Եվ ինձ թվում է ամենավտանգավոր բանը, որ կատարվում է Հայաստանում, ոչ թե որ գնում են բանակցությունները ճիշտ է սխալ, այլ որ այդ բանակցությունների ժամանակ մենք արդեն պարտված մտածելակերպ ունենք։ Մեր ղեկավարը պարտված մտածելակերպ ունի խոսում հարևան երկրին։ Ինքը գիտեք ոնց որ բաքսերը, որ արդեն պարտվել է, երկրորդ անգամ դուրս է գալիս, ոչ թե ցանկությամբ ռևանշի, այլ արդեն ինքը հիշում է այն հարվածները ստացել է։ Եվ դա երևում է, որտեղ միանգամից հայտարել եւ հաշվել, որ դա ընդունելի է, նորմալ է, որ Արցախ Ադրբեջանի կազմում ընդունելի է Հայաստանի կողմից, դա եւ տակտիկական եւ ռազմավարական մեծ սխալ է եղել, եւ այդ սխալը ես ասել եմ պետք է ուղղվի